Փետրվարի 1-ը աշխարում նշվում է դարը շոկոլադի միջազգային օր։ Այսօր կխոսենք բոլորիս կողմից շատ սիրված շոկոլադի մասին, ինչպես նաև կպարզենք շոկոլադի լավ եւ վատ կողմերը։ Շոկոլադ բոլորիս կողմից շատ սիրված քաղցրավենիք, պատրաստված կակաոյի աղացած սերմերից։ Այն պատրաստվում է հեղուկի, մածուկի կամ սալիկի տեսքով, նաև օգտագործվում է որպես այլ սննդամթերքի համային բաղադրիչ։ Շոկոլադի օգտագործման մասին են վկայում Չեքսերի կողմից մեր թվակությունից առաջ 1900 թվականին պատրաստված շոկոլադե խմիչքները։ Մեզոամերիկացիներից շատերը, այդ թվում մայաներն ու ացտեկները, պատրաստել են շոկոլադե խմիչքներ։ Շոկոլադ բարը առաջացել է դասական նահուելյան շոկոլադ բարից։ Տեղ-տեղ պատահի, հա, չայ գխմես, շաքար շեղած շոկոլադ, ասենք ում հետ ինչպես որ կանարվի, ասենք բղական ոչինչ չկա։ Մարդը ցանկություն ունի, թող օգտագործի, թե դեր ցանկություն չունի, ստիպված թող չեղնի։ Այդտեղ ում հետ ինչպես կադարվի, մարդ կա, պետք է օգտագործի, մարդու եկա վնասի, չի կարելի օգտագործել։ Այդտեղ շաքարայինը քիչ եղնի, ավելի լավ է, քան ստե օգտագործելու։ Ստիպված ենպես եղնի, ուր այս ցանկության, մարդիկ թող շոկոլադ դերին տեղ-տեղ, հա, լավ է, տեղ-տեղ կարելի է, տեղ-տեղ խոսաղոր հաց, տեղնի շոկոլադ չի օգտագործի։ Դե գիտեք ինչպես, նախկինում շոկոլադը պատրաստում են կակաոյի յուղից և շաքարից, բայց դե երկուսն էլ բավականին թանկ բան են, հատկապես կակաոյի յուղը, դրա համար հիմա երևի թե բնական կակաոյի յուղ և բնական շաքար քիչ կա, ավելի շատ փոխարինող բաներ են, շաքարի փոխարինող և յուղի փոխարինողներ, էլ հենց բնական կակաոյի յուղի փոխարինող։ Այդ պատճառով մի քիչ էժանացել է շոկոլադը, ու քանի որ կա փոխարինող, դա մաքուր շաքար չէ, հա, դիաբետով հիվանդներին այդքան վնասակար չէ, բայց այն միևնույն ժամանակ այդքան էլ քաղցրու օգտակարել չէ արդեն։ Բայց թե շոկոլադը գիտեք ինչպես, այս դարը շրջանում, որ կյանքը այսքան դառն ու դժվար է դարձել, շոկոլադը դա այն եզակի քաղցր բաներից է, որոնք մի քիչ քաղցրացնում են մեր կյանքը, դրա համար վատ բան էլ ասել շոկոլադի մասին չեմ կարող, ուղղակի ինչքան որակով լինի, այդքան իսկ ցանկալի է, դե որակով շոկոլադն էլ մի քիչ թանկ է լինում, էլի։ Շոկոլադը ամենատարածված մթերքներից մեկն է, որն օգտագործվում է տորթերի, մուսերի և շոկոլադե բլիթների պատրաստության մեջ։ Շատ կոնֆետներ շոկոլադից են կամ պատրաստված են շոկոլադով։ Շոկոլադե սալիկները կամ շոկոլադապատ կոնֆետները ուտում են որպես նախուտեստ։ Շոկոլադե տարաբնույթ նվերները, օրինակ ձվերը, սրտերը, մետաղադրամները ավանդական են արևմտյան որոշ տոներին, այդ թվում Սուրբ Ծննդյան, Զատիկի, Վալենտինի օրվա և Հանուկայի տոների ժամանակ։ Շոկոլադը նաև օգտագործում է սար և տաք խմիչքներում, ինչպիսիք են շոկոլադե կաթը և տաք շոկոլադը։